Եթերում Էպիկենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրամյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախ համառոտ։ Ինչու է վարչապետը երկարատև արձակուրդի ուղարկում Արսեն Թորոսյանին և ով կփոխարինի նախարարին, Փաշինյանի որոշումը։ Կառավարությունը հայտարարում է, որ վճռական է կոռուպցիայի դեմ պայքարի հարցում, կայացել է հանձնաժողովի հերթական նիստը։ Ինչ ճակատագիր է սպասում Ադրբեջանում հայտնված հայ սպային, Կարմիր խաչն ու Հայաստանի օմբուդսմենը շարունակում են քայլեր ձեռնարկել։ Ինչից է սկսվել հայերի ու ադրբեջանցիների միջև ծեծկռտուքը ջավախքում, Վրաստանի ներքին գործերի նախարարությունը սկսել է հետաքննություն։ ԿԳՄՍ նախարարի հրաժարականի պահանջով բողոքի ակցիաները շարունակվում են, Վահագն Չախալյանը բերման է ենթարկվել։ Երևանի պետական համալսարանում հոգաբարձուների խորհրդի նախագահ ու քարտուղար են ընտրել, ինչու են լրագրողներին արգելել լուսաբանել նիստը։ Ինչ է տեղի ունեցել Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկի աշխատակիցների և դատապարտյալների միջև, ՄԻՊ-ը արձագանքել է ահազանգին։ Ուշագրավ նախաձեռնություն Պաշտպանության նախարարության կողմից, Հայաստանի ամբողջ տարածքում կստեղծվի աշխարհազոր։ Սերգեյ Շոյգուն ժամանել է Բաքու, Թուրքիան էլ մտադիր է ռազմական նոր գործակցություն սկսել Ռուսաստանի հետ, միջազգային անցուդարձ։ Այժմ այս ամենի մասին առավել հանգամանալից առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, որի հրաժարականի մասին խոսակցությունները վերջին օրերին չեն դադարում, կմեկնի արձակուրդ։ Թորոսյանին արձակուրդ տրամադրելու մասին վարչապետի ստորագրած որոշումը տեղադրված է էլեկտրոնային կառավարման e-gov.am կայքում։ Արսեն Թորոսյանի արձակուրդը սկսվում է օգոստոսի 31-ին, ավարտվում սեպտեմբերի 18-ին։ Այս ընթացքում նրան կփոխարինի առաջին տեղակալը Անահիտ Ավանեսյանը։ Արսեն Թորոսյանի ղեկավարած նախարարությունը այսօր հաշվետվություն է հրապարակել, տեղեկացնելով, որ մարտից մինչև օգոստոսի 1-ը կորոնավիրուսի կանխարգելման, վերահսկման, բուժման և այլ համալիր միջոցառումների շրջանակներում ծախսվել է շուրջ 9.4 միլիարդ դրամ։ Կոռուպցիայի դեմ պայքարը հաջողելու և կոռուպցիան կանխարգելելու կառավարության քաղաքական կամքը որևէ կասկած չի հարուցում, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հետ հանդիպման ժամանակ հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի վարչապետի խոսքով կառավարության ծրագրում ամրագրված է կոռուպցիայից զերծ հանրության տեսլականը, ինչը սկզբունքային նշանակություն ունի երկրի զարգացման համար։ Հանձնաժողովի նախագահ Հայկուհի Հարությունյանը վարչապետին է ներկայացրել հանձնաժողովի անդամներ Լիլիթ Ալեքսանյանին, Արամայիս Փաշինյանին և Նարեկ Համբարձումյանին։ Հանդիպման անդրադարձ է եղել հայտարարագրման համակարգի ինստիտուցիոնալ հետևանքի ձևավորմանը, օրենսդրական բարեփոխումներին և այլ թեմաների։ Ռազմավարական առումով մեզ համար կարևոր է ոչ թե կոռուպցիայի դեմ պայքար ունենալ, այլ ունենալ կոռուպցիայի կանխարգելման հստակ գործող մեխանիզմներ, նկատի ունենալով, որ կամ կոռուպցիան Հայաստանում լինի անհնար, համապատասխան մեխանիզմների բերումով, կամ ուղղակի այնքան նվազագույն մակարդակ ունենա, որպեսզի որպես հանրային խնդիր ընդհանրապես չլինի օրակարգում, բնականաբար հետագա պայքարի մեխանիզմների առկայությամբ, երբ որ կոռուպցիայի ցանկացած դեպք առանց բացահայտման չի մնա։ Հայաստանի զինված ուժերի սպա Գուրգեն Ալավերդյանի Ադրբեջանում հայտնվելու վերաբերյալ տեղեկության հրապարակումից անմիջապես հետո մարդու իրավունքների պաշտպանը ուսումնասիրության գործընթաց է նախաձեռնել։ Ադրբեջանցի զինծառայողների տեսանյութները վկայում են Գուրգեն Ալավերդյանի իրավունքների կոպիտ խախտումների և ատելության մասին, արձանագրել է Արման Թաթոյանը։ Հայ սպայի իրավունքների կոպտագույն խախտումների մասին բարձրաձայնել է նաև Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զոհրաբյանը։ Կարմիր խաչը արդեն զբաղվում է Ադրբեջանում հայտնված հայ սպայի գործով։ Ադրբեջանցի զինվորականների պահվածքը Գուրգեն Ալավերդյանի իրավունքների կոպիտ խախտում է։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն այս հետևությունն է արել ադրբեջանցիների հրապարակած տեսանյութերը ուսումնասիրելուց հետո։ Տեսանյութում Գ. Ալավերդյանը շրջապատված է ադրբեջանցի զինվորականներով, ովքեր անում են նրա արժանապատվությունը վիրավորող հայտարարություններ, դրսևորում են հեգնական պահվածք, անընդհատ ցուցադրաբար նվաստացնում են սպայի պատիվն ու արժանապատվությունը, իսկ տեսանյութերն ամբողջությամբ ուղղված են Գուրգեն Ալավերդյանի էթնիկ պատկանելիությանը, այն է նրա հայ լինելուն վերաբերող ակնհայտ ատելության խոսքով։ Արձանագրելով Գուրգեն Ալավերդյանի իրավունքների կոպիտ խախտումները, ինչպես նաև միջազգային մարդասիրական իրավունքի խախտումները, Արման Թաթոյանը դիմել է մարդու իրավունքների ոլորտի միջազգային կառույցներին։ Միջազգային իրավապաշտպան կազմակերպություններին է դիմել նաև Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զոհրաբյանը։ Սպային ձեռնաշղթահագցնելը, նրա դեմքը գլխարկով ծածկելը, սպայի արժանապատվությունը վիրավորող հայհոյանքները, Գուրգեն Ալավերդյանի էթնիկ պատկանելությունը շեշտելով նվաստացնող հայտարարություններ անելն ու այդ ամենը սոցիալական ցանցերով և ադրբեջանական հեռուստաընկերություններով տարածելը Ժնևյան կոնվենցիայի հիմնարար սկզբունքների կոպտագույն խախտումներ են։
Կարմիր խաչն արդեն զբաղվում է Ադրբեջանում հայտնված հայ սպայի գործով։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները տվյալ պահին գտնվում են երկխոսության մեջ երկու կողմի համապատասխան իշխանությունների հետ։ Թե երբ են պատրաստվում Կարմիր խաչի ներկայացուցիչները այցելել հայ սպային, հստակ ժամկետներ չկան։ Նման ժամկետներ գոյություն չունեն, մեկ դեպքում դա կարող է լինել 1-2 օրվա ընթացքում, մեկ այլ դեպքում կարող է լինել ձգել ավելի արագ, այստեղ կարող են գործել տարբեր օբյեկտիվ նաև պատճառներ, որոնք կարող են թույլ չտալ անել դա անմիջապես, կարող են տարբեր կամ սուբյեկտիվ պատճառներ տվյալ դեպքում կարող են նաև առաջանալ։ Այցելության հետ կապված ձգձգումները կարող են նաև կապված լինել կորոնավիրուսի հետ։ Ամեն դեպքում Ժնևի կոնվենցիաներով ժամկետներ ամրագրված չեն։ Հասկանալով, որ ճակատագրական հարցեր են տվյալ պարագայում առաջանում, մենք փորձում ենք եւ կոչված ենք աշխատել որքան հնարավոր է արագ։ Մոլորված սպայի դեպքի վերաբերյալը կանցկացվի ծառայողական քննություն Facebook-ի իր էջում գրել է ՊՆ մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությանն առաջարկում ենք ավելորդ ջանքեր չգործադրել իրականությունը խեղաթյուրելու համար։ Կարճ ժամանակ անց եղելությունը կպարզվի։ Ըստ մեր տվյալների սպա Գուրգեն Ալավերդյանը մոլորվել է։ Իզաբելլա Հովանեսյան, Էպիկենտրոն։ ՀՀԿ Միսկի խմբի համանախագահները մտադիր են աշնանը կազմակերպել Ադրբեջանի ու Հայաստանի արտաքին գործերի նախարարների հանդիպում Ղարաբաղյան կարգավորման վերաբերյալ։ Այս մասին ասել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը 10-ին տված հարցազրույցում։ Նրա խոսքով Հայաստանի ղեկավարությունը թույլատրում է բանակցությունները վերսկսելու հնարավորությունները։ Անցնենք օրվա մյուս թեմաներին, Պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի եւ նրա եղբոր որդու վերաբերյալ քրեական գործով դատական առաջին նիստը այսօր հետաձգվել է։ Դատարանը պետք է լուծեր նրա նկատմամբ կիրառված խափանման միջոցի հարցը։ Խաչատրյանի պաշտպան Երեմ Սարգսյանը Facebook-ի իր էջում գրել է, որ իր պաշտպանյալը ի վիճակի չի եղել ներկայանալ դատարան առողջական վիճակով պայմանավորված։ Դատական նիստը կկայանա օգոստոսի 26-ին ժամը 12-ին։ Այժմ տեղափոխվենք Ջավախ, Նինոց Մինդայի շրջանի Թորիա գյուղում հայերի ու ադրբեջանցիների միջև ոչ թե ազգամիջյան բախում է եղել, այլ պարզապես կենցաղային վեճ։ Էպիկենտրոնին ասել է Ջավախքի լրատվական կենտրոնի գլխավոր խմբագիր Աղունիկ Այվազյանը։ Ջավախահայերը փորձել են իրենց պատկանող հանդամասից հեռացնել ադրբեջանցիների ոչխարներին, ինչից հետո սկսվել է ծեծկռտուք։ Վրաստանի ներքին գործերի նախարարությունը սկսել է հետաքննություն։ Իմ տղայիս են խփել, երեխեն հանգիստ է գնացել որ ոչխարները քշի, հարձակվել են երեխի վրա։ Կինը պատմում է 2 օր առաջ գիշերը վրացական Թորիա գյուղում ջավախահայերի ու ադրբեջանցիների միջև ծեծկռտուքի մասին։ Ադրբեջանցիներն իրենց ոչխարներին բերել են հայերի արոտավայրերը։ Նրանք պատրաստված երկու մատներով, փոցխով, արմատուրաներով, то есть շատ ինչ հարձակվել են մերոնց վրա։ Լավ ծեծել են։ Իրենք վև են եղել։ Թուրքերը 15 հոգի են եղել, շատ քանի հոգի են հարձակվել են։ Ջավախքի լրատվական կենտրոնի գլխավոր խմբագիր Աղունիկ Այվազյանն ասում է, տեղաբնակ հայերը իրենց արոտավայրերը սովորաբար վարձակալության են տալիս, բայց այս տարի, քանի որ խոտը քիչ է, որոշել են բարձրանալ սարերի իրենց հանդամասերը խոթունձի։ Այստեղ էլ տեսել են ադրբեջանցիներին։ Մի դեռահաս տղայի ուղարկել են, որ հանդամասից քշի նրանց ոչխարներին։ Դրանից էլ սկսվել է ծեծկռտուքը։ Մոտավորապես 5 հոգի Թորիա գյուղից դիմել է Նինոց Մինդայի շրջանային հիվանդանոց բժշկական օգնություն ստանալու համար։ Այսօրվա տվյալներով հիվանդանոցում ոչ ոք չկա։ Այսինքն նրանք տարբեր մանր թեթև վնասվածքներ են ստացել մարմնական։ Վրաստանի ոստիկանությունը քրեական գործ է հարուցել 2 հոդվածով, մեկը անձի նկատմամբ բռնություն կիրառելու, մյուսն էլ ուրիշի գույքը վնասելու համար։ Կան ձերբակալված ադրբեջանցիներ եւ Թորիա գյուղից 3 հայ։ Երեկ էլ արդեն ջավախահայերը ցույց են արել ձերբակալված համագյուղացիների համար։ Ցույցը տևել է մոտավորապես մի ժամ, այն անմիջապես ծրվել է, իրավիճակը շատ հանդարտ է, հանգիստ է, ոչ մի իրարանցում չկա։ Աղունիկ Այվազյանն ասում է, այս միջադեպի ֆոնին շատ են խոսակցությունները, թե կատարվածն ազգամիջյան բախում է։ Պնդում է, կատարվածը պարզապես կենցաղային վեճ է։ Տարբեր մարդիկ, տարբեր քաղաքական ուժեր, թե չգիտեմ, հասարակական կազմակերպություններ փորձում են վերածել, որ ադրբեջանցիների ու հայերի վեճն է, բայց ես կասեի, որ սա կոնկրետ կենցաղի պատճառով է եղել։ Սա նման մասշտաբների հասնող առաջին ծեծկռտուքն է հայերի ու ադրբեջանցիների միջև։ Երկրի ներքին գործերի նախարարությունը հետաքննություն է սկսել պարզելու կռիվը կազմակերպողներին։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Կամք հասարակական նախաձեռնության անդամներն էլ շարունակում են պահանջել ԿԳՄՍ նախարար Արայք Հարությունյանի հրաժարականը։ Նրանք այսօր եւս Երևանում արտոյերթ են իրականացնել, հասնելով նախարարության շենքի դիմաց։ Այստեղ պետք է բողոքի ակցիա տեղի ունենար, սակայն Կամք նախաձեռնության հիմնադիր Վահագն Չախալյանը ու մի քանի այլ ակտիվիստներ բերման են ենթարկվել։
Կամ հասարակական կազմակերպության անդամներն այսօր եւս ավտոերթ են իրականացրել ուղղված կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի պաշտոնավարման դեմ։ Հայտարարում են, իրենց պահանջն անփոփոխ է եւ ակցիաները շարունակելու են այնքան ժամանակ, քանի դեռ նախարարը հրաժարական չի տվել։ Ոչ մի չափորոշիչ Թուրքիայում մշակված, ոչ մի չափորոշիչ, ոչ մի պահանջ թուրքական, որ հայոց պատմության դասագրքերում հայրենասիրություն բառը վերանա չի իրագործվելու Հայաստանում, որ հայոց եկեղեցու պատմության առարկան վերանա մեր դպրոցներից, չի իրականացվելու, որ ռազմագիտություն առարկան հանվի հայկական դպրոցներից, չի իրականացվելու։ Արայիկ, դու ընդամենը մի ճանապարհ ունես, այդ ճանապարհն է հրաժարական տալ։ Ակցիայի մասնակիցների խոսքով երկրի ամրության հիմքը ազգային կրթությունն է, իսկ այդ հիմքի թուլացմամբ ազգային արժեքները վտանգվում են, հայտարարում են։ Տարակուսելու եւ նահանջելու իրավունք չունեն։ Կոչ են անում քաղաքացիներին միանալ իրենց պայքարին։ Ավտոերթի մասնակիցները շարունակեցին երթը դեպի նախարարության շենք։ Որոշ ժամանակ անց Վահագն Չախալյանը Facebook-ի իր էջում հայտնեց, որ գտնվում է ոստիկանության նոր նորքի բաժանմունքում։ Իշխանություններին էլ հորդորում եմ, այս էժանագին քայլերով, բերման ենթարկելով, ոչ մի արդյունքի չեք հասնելու, ոչ մի բան չի փոխվելու, եւ դուք ուզում եք սրանով ցույց տաք, որ այս շարժումը համազգային չի, համահայկական շարժում չի, դուք չարաչար սխալվում եք։ Մոտ 1 ժամ անց նախաձեռնության անդամները միացան ոստիկանության բաժանմունքից դուրս եկած Վահագն Չախալյանին եւ շարունակեցին իրազեկման ակցիան։ Հաջորդ ակցիան նախատեսում են անցկացնել օգոստոսի 28-ին կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության դիմաց։ Արայիկ, հեռացիր, Արայիկ, հեռացիր։ Սիլվի Տիգրանյան, Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը հայտնել է օգոստոսի 26-ին ժամը 20-ին համապետական ծնողական ժողով անցկացնելու մասին։ Կհնչեն հուզող հարցերի պատասխաններ Facebook-ի Իմ այս էջի ուղիղ եթերում։ Չվախենաք խավարից եկող աղմուկից եւ ապատեղեկատվությունից, ամենամութ ժամը լուսաբացից առաջ է, գրել է Հարությունյանը։ Երևանի պետական համալսարանում էլ հոգաբարձուների խորհրդի նախագահ ու քարտուղար են ընտրել, նիստը այնքան էլ հարց չի ընթացել։ Խորհրդի անդամներից Մենուա Սողոմոնյանը առաջարկել է, որ կառավարության ցուցակով առաջադրված Վահան Պապիկյանը եւ Գևորգ Մուրադյանը վայր դնեն իրենց լիազորությունները հետեւյալ հիմնավորմամբ, եթե խորհրդի անդամներից մեկը ոչ լեգիտիմ է, ապա ամբողջ խորհրդի աշխատանքը դառնում է ոչ լեգիտիմ։ Այս առաջարկը սակայն չի ընդունվել, Սողոմոնյանը պատրաստվում է դիմել դատական ատյաններ։ Մուրադյանը վերընտրվել է խորհրդի նախագահի, իսկ Պապիկյանը ընտրվել քարտուղարի պաշտոնում։ Մայրբուհում նոր կազմով հոգաբարձուների խորհրդի անդրանիկ նիստ էին գումարել, նոր նախագահ ու քարտուղար էին ընտրում։ Լրագրողները տեղեկացել էին եկել լուսաբանելու, սակայն չհաջողվեց։ Գևորգ Մուրադյանը, որը հոգաբարձուների խորհրդի նախկին նախագահն է եւ այս պահին հոգաբարձուների խորհրդի սովորական անդամ է, հրահանգ է տվել անվտանգության ծառայությանը, որ լրագրողներին թույլ չտան, որ ներս մտնեն։ Լրատվամիջոցներին թույլ չտվեցին լուսաբանել այն որպես հիմնավորում, ներկայացնելով Պարետի այն որոշումը, որ մեկ վայրում 40 անձից ավելի գտնվել չի կարող։ Հոգաբարձուների խորհուրդը կազմված է 32 անդամից։ Խորհրդի նախագահի միակ թեկնածուն նախկին նախագահ Գևորգ Մուրադյանն էր։ Լրագրողների աշխատանքին խոչընդոտելը քրեական հոդված է։ Փաստացի սրա համար պետք է պատասխան տա ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը եւ նաեւ Գևորգ Մուրադյանը, նշում է ԵՊՀ մամուլի խոսնակը։ Ըստ նրա, լրագրողներին ներս թողնելուն դեմ է արտահայտվել նաեւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Ժաննա Անդրեասյանը։ Ինչու? Հարցի պատասխանը տվեց անձամբ փոխնախարարը։ Լրագրողների մուտքը չարգելվեց, հաշվի առնելով երկրում գործող արտակարգ դրության ռեժիմը, երկու տարբերակ առաջարկվեց լրագրողներին։ Մենք ստացանք պատասխան, որ որևէ առաջարկը ընդունելի չի։ Ի վերջո նիստը նկարահանեց ԵՊՀ մամուլի ծառայությունը, այժմ բուն նիստի մասին։ Խորհրդի անդամներից Մենուա Սողոմոնյանն առաջարկեց, որ կառավարության ցուցակով առաջադրված Վահան Պապիկյանը եւ Գևորգ Մուրադյանը վայր դնեն իրենց լիազորությունները, հիմնավորեց, եթե խորհրդի անդամներից մեկը ոչ լեգիտիմ է, ապա ամբողջ խորհրդի աշխատանքը դառնում է ոչ լեգիտիմ։ Պապիկյանը վարչապետի աշխատակազմում պաշտոն է զբաղեցնում, ինչը չկա օրենքով նախատեսված պաշտոնների ցանկում։ Մուրադյանը ներկայացված է որպես հանրությանն անհայտ մետրիկա ՍՊ-ի հիմնադիր։ Դուք լսել եք մետրիկա ՍՊ-ի մասին, գիտեք, թե նա մեր տնտեսության մեջ ինչ գործունեություն է իրականացնում, ինչ արդյունք է տալիս։
Հարցն օրակարգում ներառելու առաջարկությունը քննարկումների առիթ դարձավ։ Անդամներից ոմանք փաստեցին Մուրադյանը լավ դասախոս է մեծ ներդրում ունի գիտության ոլորտում։ Խորհուրդը դեմ քվեարկեց այդ առաջարկներին։ Մենուա Սողոմոնյանը վրդովված հեռացավ դահլիճից, պնդեց փորձում են ԵՊՀ-ն պահել տոտալ վերահսկողության տակ։ Գևորգ Մուրադյանի վերջին շրջանի քայլերը ոչ թե բուհի շահերից էին բխում, այլ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի նեղ քաղաքական շահերից։ Սա էլ խորհրդի անդամներից Դավիթ Ափոյանի կարծիքն է։ Միանշանակ նախարարության կողմից օժանդակություն կար եւ համասարանում ունեցած իմ շրջապատում շատ քիչ մարդիկ կան, ովքեր բավարար են գնահատում Գևորգ Մուրադյանի վերջին տարի ու կեսվա ընթացքում կատարած գործողությունները որպես հոգաբարձությունների խորհրդի նախագահ, բազմաթիվ խոստումներ, բազմաթիվ գործողություններ միտված չեն եղել համասարանի շահին։ Թերևս լավ չեք ծանոթացել իմ կենսագրությանը Գևորգ Մուրադյանի արձագանքներ։ Հիշեցումը ֆիզիկական մաթեմատիկական գիտությունների թեկնածու է, աշխատել է ԵՊՀ-ում որպես գիտաշխատող, ավագ գիտաշխատող եւ դասախոս։ Գիտական գործունեություն է իրականացրել արտերկրում։ Իսկ Վահան Պապիկյանն ասաց, որ պատրաստ է հրաժարվել անդամակցությունից, եթե ներկայացված փաստարկներն ապացուցվեն։ Խորհրդի անդամներից 18 կողմ քվեարկեցին եւ Գևորգ Մուրադյանն ընտրվեց ԵՊՀ հոգաբարձությունների խորհրդի նախագահ, իսկ Վահան Պապիկյանը հոգաբարձությունների խորհրդի քարտուղար։ Մուրադյանի վերընտրմանն արձագանքեց ԿԳՄՍ փոխնախարարը։ Պարոն Մուրադյանին հնչեցին տարբեր հարցեր, նա տվեց պատասխաններ, խորհրդի անդամները ներկա էին, սա որևէ մեկի միանձնյա որոշումը չի, բոլորը ազատ էին իրենց քվեն տալու որևէ թեկնածուի եւ այդ ընտրությունը կայացավ։ Փոխնախարարը տեղեկացրեց, որ ԵՊՀ ռեկտորի ընտրության հարցը եւս քննարկվել է, նոր մրցույթ հայտարարել, թե արդեն սկսված մրցույթը շարունակել, պարզ կդառնա առաջիկայում։ Շրջանառվող լուրերի համաձայն նախարար Արայիկ Հարությունյանի նախընտրելի թեկնածուն ԵՊՀ ինֆորմատիկայի եւ կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի դեկան Վահրամ Դումանյանն է։ Հասմիկ Օհանյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Օգոստոսի 27-ից Aeroflot ավիաընկերությունը կսկսի շաբաթական 2 չվերթ հաճախականությամբ չվերթներ իրականացնել յուրաքանչյուր 5շաբթի եւ շաբաթ օրերին, հայտնում է Զվարթնոց օդանավակայանը։ Զվարթնոց Մոսկվայի Շերեմետիևո օդանավակայան 5շաբթի եւ շաբաթ օրերին իրականացվող չվերթների տոմսերը կարող են ձեռք բերել միայն այն քաղաքացիները, ովքեր Շերեմետիևոից որպես տարանցիկ օդանավակայան կշարունակեն իրենց չվերթները դեպի Լոս Անջելես, Շանհայ եւ եվրոպական երկրներ։ Ուղևորները պետք է ունենան ՊՇՌ հետազոտության տեղեկանք անգլերեն կամ ռուսերեն լեզուներով։ Հետազոտությունը պետք է արված լինի մեկնելուց ոչ ավելի վաղ, քան 72 ժամ առաջ։ Հայկական ատոմային էլեկտրակայանի երկրորդ էներգաբլոկի 3-րդ եւ 4-րդ տուրբագեներատորները պլանային նախազգուշական նորոգումից հետո դուրս են եկել հզորության էներգետիկ մակարդակ եւ միացել Հայաստանի միասնական էներգահամակարգին։ Ռոսատոմը հայտնում է, որ կատարված աշխատանքները թույլ են տվել էապես բարձրացնել էներգաբլոկի շահգործման անվտանգության եւ հուսալիության աստիճանը։ Շարունակում ենք թողարկումը մամուլում շրջանառվող լուրերի համաձայն Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի ծառայողները դիմակավորված մտել են պատժախուց եւ ծեծի ենթարկել 3 դատապարտյալի։ Մարդու իրավունքների պաշտպանը արագ արձագանքման խումբ է ուղարկել ԿԿՀ, իսկ Արդարադատության նախարարության մամուլի խոսնակն ասել է, որ քրեակատարողական ծառայողները իրավասու են օրինական պահանջները չկատարելու կամ խոչընդոտելու դեպքում գործադրել նաև ֆիզիկական համաչափ ուժ։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցի խոսքով նախկինում եղած արատավոր երևույթները շարունակվում են։ Ըստ մամուլում շրջանառվող լուրերի օգոստոսի 23-ին Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի ծառայողները դիմակավորված մտել են պատժախուց ու ծեծի ենթարկել 3 դատապարտյալի։ Հելսինկյան ասոցիացիա իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահի խոսքով նախկինում եղած արատավոր երևույթները շարունակվում են։ Սա առաջին դեպք չի հեղափոխությունից հետո, գուցե ծավալով ավելի մեծ է, որովհետև իմ ունեցած տեղեկություններով մի քանի հոգի են բռնության ենթարկվել, առնվազն գոնե մի քանի հոգի ունեն, թեև վստահ եմ, որ նախկինի նման կարծես թե իշխանությունները փորձում են չխոսել դրա մասին։ Քրեակատարողական հիմնարկներում դատապարտյալներին ծեծի ենթարկելու եւ խոշտանգելու արատավոր երևույթները կշարունակվեն այնքան ժամանակ, քանի դեռ քրեակատարողական ծառայողներից որևէ մեկը չի պատժվել ու պատասխանատվության չի ենթարկվել, ասում է իրավապաշտպանը։ Դատախազությունը, վարույթ իրականացնող մարմինները, հետագայում նաեւ դատարանները ամեն կերպ փորձում են պաշտպանել եւ իրենց բարձր հովանու, ճակերտավոր բարձր հովանու ներքո են վերցնում այն անձանց, ովքեր պետք է պատասխանատվության ենթարկեն բռնության համար, խոշտանգումների համար։ Մենք մինչև այսօր չունենք որևէ մեկին, ով պատասխանատվության է ենթարկվել խոշտանգումների համար։ Նինա Կարապետյանցը նշում է, որ հեղափոխությունից հետո մի քանի անգամ նմանատիպ դեպքերով ստանձնել է դատապարտյալների պաշտպանությունը, բայց արդյունքի չի հասել։ Հեղափոխությունից անմիջապես հետո տեղի էր ունեցել հայտնի դեպք Արմեն Աղաջանյանի, որը մեր կազմակերպությունը ներկայացնում է եւ մինչեւ այսօր մենք չենք կարողանում արդարության հասնել, երբ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում բռնության էր ենթարկվել մարդ, ով արտաքինից արդեն հաշմանդամություն ունեցող մարդ էր, եւ դա տեսանելի էր, որից հետո գրանցվել էր նաեւ Արմեն Աղաջանյանի մահը։
Արդարադատության նախարարության մամուլի քարտուղարը անդրադառնալով միջադեպին Facebook-ի իր էջում գրել է, որ քրեակատարողական հիմնարկներում օրենքով սահմանված կարգով պարբերաբար իրականացվում են չնախատեսված խուզարկություններ, խցերում արգելված իրեր եւ առարկաներ հայտնաբերելու նպատակով։ Ներքին կանոնակարգի պահանջների կոպիտ խախտումները բացառելու նպատակով ըստ անհրաժեշտության միջոցառումներին ներգրավում են նաև կենտրոնական մարմնի տարբեր ստորաբաժանումների, այդ թվում հատուկ նշանակության բաժնի ծառայողները։ Պետք է նկատի ունենալ նաև, որ գործող օրենսդրական կարգավորումներով քրեակատարողական ծառայողները իրավասու են օրինական պահանջները չկատարելու կամ խոչընդոտելու դեպքում գործադրել նաև ֆիզիկական համաչափ ուժ եւ հատուկ միջոցներ։ Իրավապահ մարմինները, հատուկ ջոկատայինները, նույն ոստիկանությունը իրենք իրավունք ունեն ուժ գործադրելու, կամ հատուկ միջոցներ ձեռնարկելու, գործադրելու, բայց դա չի նշանակում, որ մարդիկ դրա արդյունքում պետք է ունենան վնասվածքներ։ Գաղտնիք չէ, որ դատապարտյալները գրեթե միշտ ունենում են արգելված իրեր, մասնավորապես հեռախոս, բայց խնդիրը ըստ իրավապաշտպանի դա չէ։ Նախ ինչպես են այդ կապի միջոցները հայտնվում քրեակատարողական հիմնարկներում, նախ այդ հարցն է պետք հասկանալ, եւ այդ արգելված իրերի հայտնման մեծ մասը կարող եմ ասել, որ հենց քրեակատարողական հիմնարկի աշխատակիցների ձեռամբ կարող է լինել։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն էլ արագ արձագանքման խումբ է ուղարկել Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։ Այցի ընթացքում պարզվել է, որ ահազանգով նկարագրված դեպքի պահին պատժախցում գտնվել է ազատազրկված 3 անձ։ Նրանցից բոլորի հետ տեղի են ունեցել առանձնազրույցներ։ ՄԻՊ տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ արձանագրվել են այնպիսի տեղեկություններ, որոնք ենթակա են ստուգման, որի կապակցությամբ գրություններ կուղարկվեն Գլխավոր դատախազություն եւ Արդարադատության նախարարություն։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Հայաստանի ամբողջ տարածքում կստեղծվի աշխարհազոր հակառակորդի ոտնձգություններին արժանի ու պատշաճ հակահարված տալու համար։ Պաշտպանության նախարարությունը քննարկման է ներկայացրել տեղական ինքնակառավարման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Դրանով սահմանվում են համայնքներում աշխարհազորի ստեղծման եւ ղեկավարման, քաղաքացիների հավաքագրման հետ կապված հարաբերությունները։ Ներառված են տասնյակից ավելի դրույթներ։ Պաշտպանության նախարարությունը հանրային լայն քննարկման է ներկայացրել օրենքի նախագիծ, որը նախատեսում է Հայաստանի ամբողջ տարածքում ստեղծել աշխարհազոր։ Ներկայումս երկրի պաշտպանությանը յուրաքանչյուր քաղաքացու մասնակցությունն օգտագործվում է ոչ լրիվ ծավալով։ Այն ունի համակարգված, կազմակերպված եւ նպատակաուղղված բնույթ, առավելևս Հայաստանի Հանրապետության վրա զինված հարձակման, դրա անմիջական վտանգի առկայության կամ ռազմական գործողությունների պայմաններում նշված է նախագծում։ Աշխարհազորի նպատակներն են Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը համընդհանուր եւ համազգային բնույթ հաղորդելը, հակառակորդի դիվերսիոն կամ ահաբեկչական կամ հետախուզական կամ հատուկ օպերացիաների ուժերի եւ այլ գործողություններից Հայաստանի Հանրապետության տարածքի բնակչության եւ ենթակառուցվածքների պաշտպանության պլանավորված միջոցառումների իրականացման աջակցությունը։ Նախագծի համաձայն աշխարհազորի կիրառումը ներառում է մասնակցությունը Հայաստանի սահմանների կամ հակառակորդի հետ շփման գծի վտանգված հատվածների զինված պաշտպանությանը։ Աշխարհազորի համակարգը գործելու է տարածքային սկզբունքով, պայմանականորեն բաղկացած է զորամիավորումներից եւ դրանց ենթակա բրիգադներից եւ գումարտակներից։ Կիրառվելիք պլանները հաստատվելու են զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հրամանով։ Աշխարհազորային զորամիավորման ղեկավարը, հրամանատարը խաղաղ եւ պատերազմի ժամանակ համապատասխան տարածքային կառավարման մարմնի ղեկավարի տեղակալն է, իսկ Երևան քաղաքում Երևանի քաղաքապետի տեղակալը։ Աշխարհազորային բրիգադի ղեկավարը, հրամանատարը խաղաղ եւ պատերազմի ժամանակ համապատասխան քաղաքային համայնքի ղեկավարի տեղակալն է, իսկ Երևան քաղաքի վարչական շրջաններում վարչական շրջանի ղեկավարի տեղակալը։ Աշխարհազորային գումարտակի ղեկավարը, հրամանատարը խաղաղ եւ պատերազմի ժամանակ գյուղական համայնքի ղեկավարի տեղակալն է։ Նախագծով սահմանված կարգով մարզային, քաղաքային եւ գյուղական համայնքների ղեկավարներն ու նրանց տեղակալները, լինելով աշխարհազորային պայմանական բրիգադի հրամանատարներ, իրականացնելու են մի շարք պատվիրակված լիազորություններ։ Սիլվի Տիգրանյան, Էպիկենտրոն։ COVID-19 օգոստոսի 25-ի տվյալները Հայաստանում հետևյալն են. գրանցվել է հիվանդության 111 նոր դեպք եւ 426 առողջացած։ Կորոնավիրուսից մահացել է 4 մարդ, բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Այսպիսով կորոնավիրուսի դեպքերի թիվը Հայաստանում հասել է 42936-ի, որոնցից 36475 առողջացած, 858-ը մահվան ելքով։ Բուժվում է 5343 պացիենտ։ Եվ թողարկման վերջում մարզական լուրեր Ուկրաինայի Խարկով քաղաքում ուսումնամարզական հավաք անցկացնող բռնցքամարտի Հայաստանի հավաքականը մասնակցել է նաև Խարկով քաղաքի եւ Ուկրաինայի անկախության օրերին նվիրված մրցաշարին։ Պանդեմիայով պայմանավորված դադարից հետո սա հայ բռնցքամարտիկների առաջին միջազգային հավաքն ու մրցաշարն է։
Հովհաննես Հովսեփյանի նախաձեռնությամբ Խարկովում ուսումնամարզական հավաք անցկացնող բռնցքամարտի Հայաստանի հավաքականը մասնակցեց նաև միջազգային ստուգատեսի։ Կորոնավիրուսի պանդեմիայով պայմանավորված դադարից հետո սա հայ բռնցքամարտիկների առաջին միջազգային մրցաշարն էր։ Խարկով քաղաքի եւ Ուկրաինայի անկախության օրերին նվիրված մրցաշարն անցկացվեց թիմային ձևաչափով։ Մեր ընտրանին ուժերը փորձեց Ուկրաինայի հավաքականի հետ։ Նախքան ուժերի այս ստուգատեսը մեր բռնցքամարտիկները Խարկովում կայացած հավաքի ժամանակ հասցրել էին լավ մարզավիճակ հավաքել եւ ռինգում իրենց բավականին լավ դրսեւորեցին։ Հավաքականի մարզիչ Ռաֆայել Մերաբյանն ընդգծում է, որ թե ուսումնամարզական հավաքը, թե այս մրցաշարը տղաների համար շատ կարևոր էին։ Մեր համար ստեղծվեց բոլոր պայմանները լավ նախապատրաստվելու հետագա հավաքների համար։ Սա ես համարեմ մի փոքր նախապատրաստական этап Ծաղկաձորի հավաքից առաջ եւ համոզված եմ, որ կտա մեզ բավականին լավ օգուտ, բավականին լավ տրամադրություն։ Ես համարում եմ, որ Ուկրաինայի հավաքականը դա Եվրոպայի ուժեղագույն հավաքականներից մեկն է եւ մեր համար ավելի նպատակային է, որ նրանց հետ մենք կազմակերպել ենք այս հավաքը։ Ճիշտն ասած, մտածում ենք, որ հետագայում էլ այս տրադիցիան շարունակվի եւ դա այո օլիմպիական վարկանիշային մրցումներից առաջ մեզ կտա մեծ հնարավորություն, որպեսզի կարողանանք լավ նախապատրաստվել մրցաշարերին։ Քանի որ մրցաշարը նվիրված էր Խարկով քաղաքի եւ Ուկրաինայի անկախության օրերին, մրցաշարի կազմակերպիչները որոշել էին հաղթողների անունները չհայտարարել եւ միաժամանակ երկու բռնցքամարտիկի ձեռքն էլ բարձրացնում էին։ Այդուհանդերձ մենամարտի վերջում մրցավարական հանձնաժողովը մենամարտի արդյունքները հանձնում էր մարշչական կազմին։ Մրցաշարի կազմակերպիչ Խարկովի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ Ալեքսանդր Մանչակը նշում է, որ իրենք մշտապես համագործակցում են բռնցքամարտի հայկական ազգային федерациայի հետ։ Նա նաեւ ընդգծեց, որ այս համագործակցությունը նպաստում է բռնցքամարտի առաջընթացին։ Хочу поблагодарить наш братский народ. Նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր եղբայրական ժողովրդին Հայաստանին, որ մասնակցեցին Խարկով քաղաքի եւ Ուկրաինայի անկախության օրերին նվիրված մարզական միջոցառումներին։ Մենք սերտորեն համագործակցում ենք բռնցքամարտի հայկական ազգային ֆեդերացիայի հետ։ Շատ վառ նկատելի է, թե ինչպիսի աշխատանք է տանում ձեր ֆեդերացիան ու հատկապես Հովհաննես Հովսեփյանը։ Նա այս օրերին մշտապես մարզիկների կողքին էր եւ երևում էր, թե ինչ հոգատարությամբ է վերաբերվում նրանց։ Վստահ եմ, այս համագործակցությունը շարունակվելու է։ Մրցաշարում լավ մրցելույթների համար Հայաստանի բռնցքամարտի հավաքականն արժանացավ նաև պատվավոր գավաթի։ Մեր ընտրանին Ուկրաինայում կմարզվի եւս 3 օր, այնուհետև կվերադառնա Հայաստան եւ եւս մեկ հավաք կանցկացնի Ծաղկաձորում։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։ Այսքան այժմի համար ցտեսություն։